schön. Wort schön. Anna in der Hens, das ist jetzt, als jetzt Warpet Keschichanut. Also kann ich es noch nicht sehen. Und sie hinge, Dektemberi. Dektemberi hinge. Jamme hier kann's gehen. Jamme hier kann's gehen. Was mir reile, gschitz, und sorry, wir müssen war er wo da rief, gar immer. Ja, jetzt durchs Gall Europäisch, sag mir reile wird's. Հարավության լավեր, այդ տաս աստիճան ես, հիմա չեմ անում, կարող իչավ, հա մի քիչ։ Կարող հա, բայց ոնց պետք ա գնանք։ Նայած ուր ես ուզում։ Ծիրան։ Ծիրան։ Ծիրան, չէ, միրը բոտանշ չէ, սենց գնանք։ Ինքան են բարդացրը անորձ է կշելը։ Այլ։ Ջուղայի փողոց։ Ես 97-ը ստեղ ինչ գործում է։ Շշկրվել է, հա։ Քո նման։ Երեխեքը ֆուտբոլ չեն խաղում։ Դե ցուրտ է։ Բայց ի՞նչ լավ են սարքը, չէ՞, սաղ պլոշատկան բանը։ Ընտիրը։ Երեք հատ պլոշատկա է պաստորին։ Դե ինչ ես պատմում, այդ մանրամասնությունց ենք տվել։ Ինչ ենք տվել, բայց բավտարինի մածուչենյա։ Ես խես հազում կարող է հիվանդես։ Բայն չէ, մայ արմեն, չէ անցնում ես հիվանդությունը մեջիցս։ Բայց լորում կես խորոր տվես դու զգաս մաքրոտ։ Այո։ Բայց ուր է, արև վերներ ուրիշ բան։ Հա, ես կսենց մռայլության մեջ։ Նույնիսկ ծրտոտ է մի քիչ։ Այո, ժողովուրդ ջան, առավոտյան այն ուղիղ եթերի կոմետները քթանք ոնց է պետք, այսինքն չքթանք մեր ոնցից… Արեգը… Այո… Օգնեց… Լավ էլի մեր ունենալը, չէ… Իհարկե… Միլի վրա էլ ինքը գրեց… Թե չէ, հա մելի վրա է գրեց։ Հա մելի վրա է, թե մեր մելերը նույն են, չէ իմ ուքո։ Ես իմը նայց, բայց ինչ-որ բան էր ներքևը ուղարկել, չբացեց դա։ Վայ, վասեր, ես միատ նայի, հաչ հարցրեցի։ Երևի էտ նույն նա էլի։ Արեք ջան, կնայեմ, ես միատ վիդյո սարքեցի, հեսա դնեմ, դուք էլ նայեք, իմացեք ոնց է պետք բացել։ Ուրեմն նայեք, մի քիչ YouTube-ը ձևը փոխելա, ոնց կարող եք ցանկացած մեր ուղիղ եթերների խոսակցությունը նայեք։ Տեսեք, ստեղ ներքևը տեղ կա, այ հեսա մոխրագույն դառավ, սխմեցի ես վրան էլի, որտեղ ես կարամ կոմենտ գրեմ։ Ու բրդում եք դեպի ձախ սխմելուց հետո։ Հիմա այս ամբողջի վրա եք սխմում էդ, հեսա մոխրագույն դառավ նայեք, այս սխմում եք ու գալիս ա մեր բոլոր խոսակցությունը։ Ես մեզ ուղարկեց Արեգ Չալյանը։ Արեգ ջան, շատ շնորհակալություն, փրկեցիք հատկապես Անահիտին, վերջ։Բայց Ծիրան եմ գնում։ Ահա, ես եկա գամ կպարզում, ես լեն հավաքվի։ Ուր է հավաքվելը։ Աստանով կայ ժողովուրդն ա։ Հա, Արձանի մոտ էլ կային ոնց որ։ Քիչ էին։ Բայց ինչ ես առաջ գնում այստեղ։ Ահա, այստեղ։ Ավտոբուսի չեկավ մեր դեմը հենց կողմ։ Որտեղ են մեքենան ա փակել իր դեմը։ Այստեղ ես որտե՞ղ կանգնեմ այդ։ Ես էլ եկավ մեզանից առաջ իրան գցեց։ Եվար եկավ, ինչտեղ չկա մեկա։ Դե։ Լավ, արի դոյի չի, ես գնամ թափառում։ Աչքի զգայի արձանը չնկարեցի, անհայտնել ասել շուտ եմ գալու,
Լերկեք սենց փորձում։ Ինչ չէ, բայց սենց մի ուս մայթ եմ ընգրում ժողովրդից։ Չէ, այդ պտտվում չեմ կարա, այմ արդես շետ չէ, բարձած եք եսք։ Այնքյուս բան։ Լավ չէ, էլի մեծ քաղաքում ապրելը, չէ։ Գանք, ստեղից դուրս գանք, հա պիտի գնամ էլի այնտեղ։ Ստեղ տեսնում եք, շուկայի մոտով ձախ թեքվել չի կարելի, աջ թեքվել չի կարելի։ Ստեղ ձախից գնանք, այնտեղ ճանապարհով հետ գնանք, այսօր ունենք անհետ հետ իրար հետ կգանք խանութի մոտ, մուտքի մոտ։ Ծանոթ տեղը, չէ՞։ Ահա ինչ։ Այդ սիգնալ տալը լավ է, չէ՞։ Այս պատասխանատվությունը իրանց վրայից գցում են քո վրա։ Այսինքն, ինչ ուզում ես արա, ինձ ճանապարհ տուր։ Ստե բարձավ ես մի տեղ չբացվեց։ Անահիտն էլ եկավ, որոշեցինք սիթի ոտով գնանք, որտև Անահիտն էլ ստեղ են տվել, կանգնելու ոնց որ խանութի տերն է ծիրան։ Ես ինչ հերթավ ես էլ եմ բանկոմատի մոտ։ Բայց հոպար չասես։ Սա երևի Ռուսաստանից են ինչ-որ փող ստանում, հա՞։ Չէ, դե ամեն… Դե ամեն մեկը մի հերթ է։ Մի բանի համար է կանգնել։ Հնդկաստանից էլ կար կանգնած։ Դե բայրեք յոժը չէր մեր հնդիկները։ Ինչ էր ես։ Հայերին, բանա, ես տեսա, բայց չնայեց YouTube-ում։ Հայերին գումարներն են հաշվում իրաց աշխատած։ Ինչ է։ Հայերեն լեզվով գումար են հաշվում։ Արդեն նենց են վարպետացի, հայերեն են խոսում բոլորը։ Հա։ Եժը լավ տղա է։ Ինչ։ Լավ տղա է Եժը, Սերգեյ Դանելյանը, նամուսով հայ երիտասարդը։ Ասում եմ, բան այդ հնդիկները հիշում ես Պերլաշեզի մոտ, որ մտանք ինչ որ ինտերնետով խոսելու առաջի անգամ։ Հա, հա, ճիշտ է։ Անենց ուրախացան, որ այդ լեզուն ինչ որ շատ մոտիկ է իրանք։ Հա, ասացին, ես ինչ նման եք խոսում, ասում, մենք մտածեցինք ընդկերեն եք խոսում։ Դե դրա համար շուտ են էլի, ու սվոյ էլի, ոնց են ասում հայերեն։ Սովորեցին, արի սովորեցին, ի վրա բարեշենք։ Ես հերու է, հաքին։ Հաբա երկ է հերու է, ուղակի մեղքս է կարաս, ծիլավ, մել ընդե գնաս տանջվես։ Չնայած մենք ընդեր մշտական տեղ ունենք, դու մորացել ես արդյուն։ Հացուշտը։ Լավ, անջատեմ շուտ գնանք։ Որոշեցինք վսյոտեկի մինչև Անահիտը առևտուրը անի, ես գնամ մեքենան բերեմ։ Գողթ, գառնի, Հացավան, Ողջաբերդ, Երևան, Մեգամոլ։
Այստեղից մտա, չէ՞, ես մեքենայով, հա, էլի։ Այն առևտրի կենտրոնն է, Սպիտակը շենք, անունը չեմ հիշում, մոռացա։ Չէ, ես հերթը չեմ կարծում, թոշակ Անահիտ ասում է, թոշակ են տվել, բայց այնտեղ ես հիմա նայում եմ Արարատ բանկի բանկոմատի մոտ են մայթում։ Ոչ մի հերթ չկա։ Ասենք Ծիրան, ես էլ իմ սուպեր տեղը։ Գնացինք։ Այսօր սուպեր տեղերի օր է։ Հլը տեսեք, ես մեգամոլում ինչ տեղ տվեցին։ Ես առաքիչ տղեկը։ Դեր մեկ որտեղ եմ կանգնել։ Ես ովքեր եմ։ Հա, ինչ որ հագուսները։ Հա, ստեղ նոր տարվա բաներ եմ շարել։ Մի հատ նայենք, մինչև Անահիտի գալը։ Հայ կուրախանա Անահիտը, որ դուս գա։ Ես անցյալ տարվա ժողովուրդը, չի՞։ Հավաքվել։ Հա, թարստեղ կանգնեցի, հա։ Հեսա նոր տարվա աժիտոժը կսկսի, հա։ Սրանք հաստատ լույսերով են։ Նավ ստեղ խելոք կանգնեմ, ծախեմ մինչև գա Անահիտը։ Չթողեցին ծախեմ, ընդե տոնացառա գնամ նայեմ, ասինքն տոնացառը չթողեց։ Ես դրոշա։ Չէ։ Ես Ռոբերտոյի են մի մեքենան շահեցին, հա, պաստորին։ Ես էլ մոլի տոնացառը։ Կոներով, կոնը շիշկան է, իմացել եմ մեր հաղորդման շնորհիվ։ Ահա, հանդիկները հավանել են տոնացառը։ Մեգամոլ։ Ես կամուրջները հիշում եք էլ, սիրահարների կամուրջ։ Չէ, գնացի ծխելու։ Չթողին էլի մարդ հանգիստ ծխի։
Թեղի զանգ տվեցի Անահիտին։ Արի ստեղ մի հատ լավ կուրտկա է քեզ համար։ Չեմ ուզում ես կուրտկա, Անահիտ։ Չէ, արի, շատ լավն է։ Սիրուն է, նայի մի հատ, չհավանես չեն կարելի։ Գնանք տենանք էդ ինչը։ Ասեց կասայի մոտ եմ Նյու Յորքեր խանութի դիմացը։ Արդեն տոնա ճառները վաճառում են, հա՞։ Հա, հենա Նյու Յորքեր կարմիր։ Ուրեմն այստեղ միտեղ Անահիտը պետք է լինի։ Ահա, ձեռը վարեց։ Լավ էլ հասա, պաստորը հլը նոր վճարում է։ Լավ, ես էլ վերցնեմ մի անգամից։ Ես մեր նա Անահիտ։ Կարը։ Մեծ քաղաք, մեծ խանութ։ Եվ հագուստը մեծ է ալնում է վերան։ Մարդու տանում է դերձակի մոտ փոքրացնում է, չէ՞։ Նաթես դերձակներ Երևանը տանենք փոքրացներ։ Ես մեգամորն էլ հետը։ Ստեղ Անահիտը հայտնաբերել է, որ Պոլ կաֆեն առնելու։ Պոլա, ոչ։ Աբովյանի վրա որ կա այն։ Հա։ Այն հյուրանոցի ո՞նց էր։ Եվրոպա։ Չէ։ Ալեքսանդր, Ալեքսանդրի արչիվ։ Դիմացի մայր։ Ես ստեղ է այդ կուրտքին, ես Պոլ։ Ահա, ես ստեղ։ Պոլ ընդ մուլ։ Պոլ ընդ վիա։ Սենց եկա խանութը, կուրտկեն էլ չհավանեցի։ Չէ, նադուվնը չեմ ուզում Անահիտ, հաստատ։ Շատ դկչած չի, մի հատ հագի էլի։ Քո խաթեր կհագնեմ։ Այո։ Շարանք իհարկե, ես ի՞նչ պոեզդա գալի Անահիտ։ Ճիշտ ասես, ճիշտ ես, ասում եք նադուվնները մոդայից լրիվից են եկյալ, չեն նայվում, բայց են 59,000-ը լավն է։ Լավ, ստեղ անցել եմ արդեն։ Հիմա ուր ես տանելու ինձ, Անահիտ։ Հիմա գնալ։ Եթե գնում ենք նորիկի մոտ, ուրեմն պլանի բան, շրջանային, եթե չէ գնանք ամեն չէ, պարմա։ Դե դու որոշի հիմա ոնց եմ գնում։ Մի հատ ուզում ես զանգ տուր նորիկին։ Չէ, բաբշի պարմայի ուղիշ բանել էի ուզում առնել։ Հալվա։ Ճիշտն ասաց, այո։ Այդ պարման ուղակի կանգնելն է շատ դժվար, չնայած շրջանային էլ մի։ Մի երազանք չի։ Մի երազանք չի։ Այսօր բախտդ վերել է, հա, երկու անգամ էլ հենց խանութի դիմացը կանգնում ես։ Հա, այ երրորդն էլ լինի լավ կլինի այդ պարմայի մոտ։ Կլինի օքեյ։ Արի մեկին ասենք մեզ նկարի, դու ընդեղից, ես ստեղից, ես մեր պապիի մեջից։ Որ դեղից ես ընդեղից։ Դու ստեկը կանգնես։
այստեղ թեքվենք, հիշում եք այն պարկը, որ սարքում են, ու Գայի պողոտայով սլանանք կենտրոն, Գայի պողոտա։ Բայց Եվանակը նենց բանա չէ, ոնց էր ձնկը գա։ Հա։ Չնայած ոչ մի տեղ ինտերնետով չի ցույց տալի ձուն։ Ինտերնետով չկա։ Չէ։ Դե ուրեմն կգա։ Ես շենքը իմիջալուց մի հատ չի գիտես, ընդեղ հետևը էլի կա, էլի կա։ Լնջես ասում։ Հա, այն օրը գարաժից դուրս գալուց նայեցի։ Հա, հետևը։ Դե մի հատ նայի, պտի որ էլնի։ Լավ է, նայի, պտի որ էլնի։ Ես կողմը նայենք։ Ես տրոլեյբուսը խանգարից։ Չի առնում, մենակ ես մի շենքն էր։ Հա։ Դու երևի գիտես որտեղ ես նայել։ Ես զեյթունի են ներքևը փոսի մեջ։ Լուսաբանական արդեն չորացավ լավ։ Հա, ես ուր առաջարկում էի, բայց դե էլ բան չկա այնտեղ։ Նա բենզին նայելու։ Պատրիոնում 170։ Այսօր պատրիոնը ստացար, բենզինը լից բոլ։ Դա չի եկել, բայց արդեն։ Դե արդեն գիտես որ կգա։ Ես պրեմիումը 570, ռեգուլարը մերը 530։ Բայց ինչու սուպերը գրած է 750, հա։ Եթե ինչու սուպեր կար, այդ ինչու չգիտեմ։ Էն է գրեց։ Այդ երևի սամալյոտների համար է։ 750, հա, ինչու։ Հասկանալի։ Անկապ։ Հիվա։ Էն է, ծեղելա գրած, տես։ Հա, սուպեր 750։ Այի 95 կա չմանում ինչ։ Ճիշտ ես ասում, ավիացիոնի բենզինն է երևի։ Մեսնիկյան ողոտա։ Ասանք կորին այդ խաչմերուկին, թե քվենք։ Բարմայինք չէ գնում անա այդ։ Դե գնունք։ Այդ հավայի համար էր, թե չէ, ստեղ հարմար էր, մոտիկ էր։ Ես էլ տերան, հողոցը, ինքենք, իդես են չի, որ ես մի մայթով էլի, սենց էլ կարայի գնայիմ աշտոցով, բայց դիմացի մայթը կնգնեինք Պարմայի Մոսկովյան փողոց, Պուշկինի դպրոց, Հիմա այդ Ստայանկայի գումարները հունվարի 1-ից է ալնելու։ Պտի որ էլի, վերջնական հաստատվելա։ Չգիտեմ, երևի ավականի պետք է նիստելնի, թե ինչ լինի։ Թեքենք Աբովյան, ասել Աբովյանը։ Հիմա որ պետք չի կանգնելու տեղ կլինի, չէ՞ հաստատ։ Ես նայում էի, այնտեղ էր Մոսկովյանի վրա, այնքան տեղ կա։ Սայատնովա Աբովյան անկյուն։ Երևանցիները դանդաղ անցնում են հեռախոսի մեջ նայելով։ Ստեղ երկար է տալի միջալոց կանանչը։ Չնայած հետո ստեղ են անկապ, որ սաղիս կարմիրը, հաջորդ կանգառը Թումանյան փողոցի հետ խաչմերուկ։ Գնացինք։ Ես մեկը տենում ես դեսպանատան համարներով։ Սա։ Այն օրը տղեկից մեկը պատմում էր, որ ընդ ինչ-որ մեկը տեղ էր քթե, փող էր տվել, դեսպանատան համար էր եկել, որ ուզում մտնում էր, հա, բայց լավ հիշեցի, ով էր պատմել։ Այդ կարող ասուտ էլ մեր։ Պուշկին փողոցն էլ կտրենք։ Նոր ինչ էինք խոսում, որ ստեղ է Ալեքսանդրի արջ, հա, այդ պոլ էր ինչ էր, հա։ Հա, այստեղ է։ Դե ավելի շուտ այդ ռեստորանի անունը համուրանում եմ, Ոստան։ Ոստան։ Կողքն է։ Հա, Ոստանի փոլ, անայդ հայերեն գրած էր։ Փոլ։ Փոլ։ Փափուկ լեջեր, չէ։
Դե հայերեն չկա պապուկը։ Անգլերեն էլ չկա։ Դա տոնածառը։ Ես տոնածառը հավաքել եմ, բայց աստղերը կախել են արդեն։ Հա, չէ, տոնածառը մինչև վերջ չի դեռ։Ես ամսուս եմ մեքենա մեքով։ Ինչ դա կերոտի մեջ կախված է, չէ՞։ Եվ Վազգենը 20-ան։ Այստեղ էլ սվետաֆոր դրեցին տեղում, մենք Վազգեն Սարգսյանի մեջ ենք տոնավաճառ, այո։ Ինչ գիտես։ Նայել եմ բանը։ Ինտերնետով։ Ես հլը տոնավաճար չկա, սենց խացանում անայդ, այդ տոնավաճարը որ բերին, ինչ ենք անելու։ Դե ստեղ մեծ մասը ես շենքերի աշխատողներն են էլի։ Այդ էլ կա, ես էլ մանկական այգին, առաջվակ երովի, ես ինչ փողոցա, դե ասա։ Ույ համորանում եմ ես փողոցյանը։ Հայոց պատմություն ավա գրե։ Խորենացի։ Ապրես։ Զաքյանը կտրեցինք ու տարապանքները սկսվեցին։ Եա, այսօր իմ օրն է անայդ։ Այո։ Շտողեցին մի հատ տարապ եմ այ մարդ։ Սենց շենքեր Խաչմերուկին։ Ու գնանք, անայտս հիվանդա, ասեց հետս մտի, որ հավերին քաշտաս։ Գամ անայտ ջան, ես բորշը սարկել են ավիատոմսեր։ Չէ, բորշը ընդեղ այլ ոնսորդ է։ Բորշը ընդեղ է։ Բայց լավ չէ, բայց չհավանեց է։ Բորշն էլ հիաստապացրեց մեզ։ Այստեղ ինչ որ գեղեցկացել եմ մրգեր են դերել։ Այո։ Հոդ դոգ, ինձ թված հարդ ռոք ա գրած սարածը։ Հարդ ռոք և հոդ դոգ, հա։ Բորշ, ռյումչն է, պիլմենն է, կոնցարան։ Այդ ռյումչն են, հա։ Հա, կոնցում ես, հա։ Դե մտանք։ Ընդլայնված պարման։ Լավ, դե գները բանը արդեն սաղ գիտենք։ Նորիկը չկա, ափսոս։ Խորենացի փողոց։ Նորիկը չկար, բդիկներ էլ չկան։ Հավի։ Պետք է գնանք շրջանային, արդեն հիրիկունը։ Եկրենք մաշտոց։ Հիմա դժվարին խնդիր ունենք Ամիրանի վրա կանգնելու։ Դերցակի մոտ պտի մտնենք, պանդոկ պտի մտնենք։ Եկրենք Ամիրան։ Դենանք չորորդ անգամ բախտըտ կբերի են, ա դուրս ա գալու մեկենա։ Արի եսօր ես տարվա սաղ վիդյոները նկար ենք անայդ, լավ ա գործը կպնում, պատվերով համերգ, որ ասում եմ, Ամիրյան փողոց։ Ես խանութ եմ բացում, չէ, ես բանա, կենթանիների համար անայդ։ Հա։ Հա, պարենային չի։ Սարենակատու է նկարած։ Հա։
Մի հատ դերցակը ստեղ մի տեղ էր, չէ՞։ Մի հատ մտնենք, հարցնենք, արդեն պատրաստ է, թե գնանք ուտենք, գանք, հետո վերցնենք։ Ճամփրուկներ պետք լիներ։ Ինչ։ Ճամփրուկներ էին, հիշում ես։ Խանութը։ Այդ դերցակը էլի։ Հա, հասկացա։ Բոնբո։ Էսա։ Ես մի հատ մտնեմ, հարցնեմ։ Արի։ Ահա։ Աննա այդ ընկերուն հանդիպեց։ Հետևից գալիս են զրուցելով։ Ինձ մենակ թողեց։ Դե գնանք ոտքով մինչև Պանդոկ։ Հա, դերձակը ասեց, մի կես ժամից կլինի, ես էլ մինչև ժամը 8-ը ստեղ եմ, նենց որ հանգիստ կգանք, կվերցնենք։ Ստեսցին ձեզ, կողբացի է։ Հիշում եք, երկու տեղ դալանով անցնում այս փողոցը։ Անայիտը ազատվեց։ Վաղ ու չէ, այդպես է Նինային։ Դու հիշում ես իրան։ Դեմքը ծանոթ էր, բայց տեղը չբերեցի։ Դե երկու Նինա էին Օգանեստյան, երկուսն էլ մեր ուսում էին։ Ախ, Նինա, ես Ինա լսեցի։ Չէ, Նինա։ Հա։ Սպիտակ Նինան էր։ Այ, հա։ Այ մա հասկացա։ Կարո՞ղ ես Շարենցի արձանովումն է, ով էր հեղինակը։ Կարո՞ղ են Կիրովի այգու արձանի։ Չուբարյանը։ Հա՞։ Չուբարյանը։ Հա, կարո՞ղ է, ինչ որ տենց շատ։ Համոզված չեմ իհարկե, բայց ինչ որ տենց է ինձ թվում։ Չկա դրա։ Հələ գնանք նայենք։ Չէ, չէ, անա չեն գրում։ Պահակից հարցնենք, կարող է պահակը զարգացած մարդա գիտի։ Ոնց, արշակի նման մարդ ունենք, այ մարդ։ Դե արշակը վաղը կպատասխանի, իսկ հիմա է պետք։ Շարենց դպրոց։ Են դիմացի մայթը ոնց էի մտածել, որ սովետի վաղթ այդ պաշկամբները կային անկապ։ Ես ոնց էր, ես այն արդ, ես այդ ոնց էր մտքովս անցել, ոնց որ մեկն էլ գրեց, որ ես Չարենցում եմ սովորել, այդ պաշկամբները կային այն ժամանակ։ Դե ուրեմն երիտասարդա գրել։ Բայց ես Volkswagen-ը այն ժամանակվա Volkswagen-ն էր, չէ՞։ Որ ժամանակ։ Ժուչոկը։ Ժուչոկը հայելքա։ Սովետի։ Սովետի վաղ ժուչոկ չի եղել, անայիդ էլ։ Բա ինչ էր։ Սովետի վաղ նենց երազում էինք ժուչոկի մասին ուղղակի, ինչ ժուչոկ։ Հա, Պիտերում $2000 էր էս մեքենան, ես լավ հիշում եմ։ Եղբորս հետ նայում էինք։ Սովետի վաղ։ Այո, 70-ական թվականներ։ Դե դուր էիք մտել վալյուտնի։ Չէ, Պիտեր։ Փողոց։ Ֆարսոշիկները։ Գինը, հիշում անդրամասությունները, բայց հիշում եմ, որ արժել $2000։ Փողոցում էիք հարցրել ինչ-որ մեկին։ Երևի էլի։ Այդ շատ լուրջ բան ես ասում։ Արմենն էր, էլի եղբայրս էր հարցնողը, ես դրա համար այդքան լավ չեմ հիշում։ Սովետի վաղ $2000 ո՞րդ էի, ցենց բերեիր կնստացնեին։ Դե Պիտերը ցոտքի տարբերվում էր ուրիշ քաղաքներից, այնտեղ ֆիները կային, Ֆինլանդիայի բաբշե ապրանքն էլ էր լավը, խանութների, մասաժը բան է, հիշում ես։ Ֆինները գալիս էին արախ խմելու, չէ՞։ Դե չեմ շփվել իրանց արախ խմելու հետ, բայց հիշում եմ, որ ապրանքը լավն էր։ Այս սպիտակ վերարկուն ընդդեղից էի առել, հիշում ես, ասենց մոհերի նման։ Այո, իհարկե հիշում եմ, անա այդ
Այդ բանը դու պետք է չասես։ Էս ամեն շենքի հետևից միածս բարձրահարկը։ Տնգվել։ Ճիկ։ Լագույները։ Ո՞նե գույները պահպանեն էս ճույն այս կանանչը։ Հա, էս կանանչը շուտ։ Ի՞նչ հասկանալի չէ։ Ոգևորվելա։ Բայց այս շենքը ինչ որ ոչ մի ուշադրություն չեն դարձնում, չէ՞, հենց տանիքը ինչ վատ վիճակում է։ Ժանգը։ Երևի հույսեր են կապում, որ ուշտեր շուտ կքանդեն։ Կանդեն են խեղճերին մի հատ բակ սարքեն, այ մարդ մեղք են։ Դե լավ, այս գեղեցիկ շենքը դեռ կանդեն իրանց բակի առ։ Իրանց բակ պետք չի։ Իրանք շատ-շատ այդ բակը մենակ բաների, մեքենաների համար են օգտագործում։ Երեխեք արդեն։ Երևի այդ Բակը ես նկարել եմ, նոր հիշեցի։ Ահա, այն ռեստորանն է։ Ինչ ռեստա, կացինը, հա։ Իրանք Վաշկան բունային դուս եկա ծխելու այնտեղից, հա։ Դա մոնումենտ է գնացին, քիշում ես մեզ հրավիրեցի։ Դա լուլու հետ անցկացրեցի։ Լուլուին հետ գնացին լավ էր, չէ՞։ Շատ։ Ավելի քաշտե մեկ։ Ահա, մեր պատրիացին հայտարարեց։ Եստեղեն տես իր անկերների համար հյուրանոց է սարքել, հա։ Ա ֆրենդլի։ Իրական հոտելը։ Ֆրենդլի, հա։ Ես դուրս ֆրենդ եմ գրած։ Ես ֆրենդլի անկերական եմ։ Հա։ Բարի համբյուր։ Այստեղ էլ գաստրանում էր, թե հացի խանութ էր, չէ՞ Արմեն։ Հա, այստեղ գաստրանում կար հաստատ։ Բայց հացի խանութ էլ կար, գիտես։ Ես այդ գաստրոնոմը ավելի շատ սովետից հետո եմ մտել, ճիշտ ասած, որ գնում էի։ Ուրեմն, չի, այստեղ այս ռայոնում հացի խանութ կար։ Բայց որ մեկն էլ չեմ հիշում, քանի որ ես չեմ օգտվել այս ռայոնով։ Ես էլ Ալդոն։ Ո՞նց է սաղտակից առնում, հիմա սա ուզես կա, մնում է մենակ հարմար լինի։ Դե ինչ երազեցինք են էլ ստացանք։ Մի հատ Կովկասի գերու կողմն էլ նայեմ։ Են մի փողոցը Անտոն Քոչինյանն է։ Գնացին, եկան։ Աղջիկները գնացին, տղաները եկան։ Մեծ ամասությամբ դեն ստացվեց։ Դե մենք էլ գնանք։ Ես էլ, բա, ես դարելա ֆուդ քորթ։ Հիմա այդ ամոթ։ Շաուրմա է, չէ՞։ Հա, հիմա, հա, սասնա եկալ է, հա, սասինն է։ Շաուրմայից առել են։ Ես էլ Զաքյանը։ Դե հենց սասնեն մտցրեց այդ խոսքը էլ, այդ ֆուդ քորթը։ Հիմա հանդիպում է տարբեր տեղերում, բայց կոնկրետ սասից սկսվեց այդ պատմությունը։ Են Սևանի ճանապարհին ավելի շուտ չէր։ Չէ։ Արմ, նա ուրիշ անուն ուներ, հետո ֆուտբոլ դարձրեց։ Հա։ Արմ, այս շենքը նայում եմ։ Ան շուկ շենք է, չի կարա գոնե մի ձևի գեղեցկացնեին։ Ինչո՞ւ մի բան։ Դե հələ ավելացնում։ Հələ լավա տուֆից է այդ։ Ահագին։ Նայում ես մի ապաղա։ Չնես դալի։ Դժգոհ ես մի խոսքով։ Դե բա, այն էլ էս դիմացի շենքերին համեմատ բավ չէ հայտարարում։ Արի շուտանց։ Հա։ Արի։ Պանդոկ Երևան։ Ավերնա Երևան։ Իցուն հազար։ Ասա տեղ կա թե չէ։
Լավ, հա, այս ժամին։ Ես ուրիշներին քանեն արդեն ծրվում։ Կարող է չենի։ Կամբերով գալիս։ Մեծ ինչով եք զբաղված, հա ջուրը ուրա։ Սա լծրեց։ Հա լծրեց գնաց։ Ես էլ ասեցի լիմոնը բերեք, ասեց հիմա, բայց չի բերել դեռ։ Պանիրը։ Դու ասեցի պանիրի համար։ Հա բաբոց։ Ես մեր թթուն, մեր լիմոնը, մեր հացը, մեր պանիրը։ Լսում ես ինչ ա երգում։ Այո, մինչև էդ էլ զառան էր երգում։ Հաստա, ես նույն երգը։ Չէ, ուրիշ երգ էր երգում, բայց ինչ որ Երևանի մասին էր այն։ Նակավություն։ Ահա, Անահիտը դիետայի ռելսերից իջավ։ Հա, այսօրը սենց որոշեցի։ Հերիկա։ Դերմեք չէ ինչ համարձակ աղջիկ է, ինչ ուզում որոշումը, ապրես Անահիտ, բարի ախորժակ քեզ։ Մերսի, ձեզ էլ։ Դուր է ինձ չի բերել էլ է, ես խանկարի պետի ուտեմ։ Այո, եկավ։ Դե բարի ախորժակ առնի ինչը։ Վերջապես, շնորհակալություն։ Արժեր շեղվել դիետայից։ Այո։ Սաշան ճիշտ էր, հին անեկդոտներից լավը չկա այ մարդ։ Թիֆլիսի օպերան, որ վարվեց, հետո վերանորոգեցին, բոլորը եկան։ Այդ Թասիբի հարց էր, այդ օրը պրեմիերային ներ օպերայում։ Աֆիցիանտը ներկայացման կեսից գալիս է, ասում է. Տրեց իրատ, խինկալի գատով, սաղ երրորդ շարքը վերականում դուրսակալի բուֆետ խինկալի ուտելու։ Հենց որ ժողովուրդ, խինկալի գատով։ Դե գնացինք, ահագին դատարկվեց, հսա ճշտամ հատ հետադարձ հայացքով։ Ողջ են։ Ոչ, հետևում է կալիքին, բա ոնց։ Լավաց էր մետ ամեն ինչ։ Հորմալը։ Ձեզ է լավոր, լավ երեկո, լավ թեյավարձեր։ Հա, եկան երեկոյան ժողովուրդը։ Ես ինչ ա, տեղ չկա։ Ես ա, ես ա չկա։ Ինքը տեղը այ մարդ։ Ստեսում։ Բակա։ Այ։ Արի Անահիտ, արի։ Ամիրյան, Զաքյան, Խաչմերուկ դուս եկանք։ Արդեն էստեղ պես տոնական բանա։ Հա։ Լուսավորություն։ Իսկ ստեղ հիշում ես սովետի վաղթ ինչ էր։ Չէ։ Ոչ չէ։ Հա, այդ ստալովը։ Հայտնի ջեց ճաշարան էր այն արդ։ Իմա տեն բղտով էր մտնի կարշարան։ Ես երկու անգամ սպաս եմ կերը։ Ես հիշում եմ, ես նստել էր, գիտը սպագել էի, որ հոտը չառնեմ։ Չէ լույս, արի, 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 մերն ա լույսը։ Սպեսիֆիկ հոտ ուներ է ճաշարանը։ Սովետական։ Դե բոլորը ճաշարանները երևի։ Դերում եք, Նիվան անպայման պտի երաշտություն լնի բարձր, որ դե ինչ անեն, մի վաղթ Սովետի վաղթ հարգված մեքենա էր Նիվան։
կռուտոյ մեքենա է։ Կռուտոյ է, հա։ Ես էլ fast food դիստները։ Ես էլ անցումի ժողովուրդը։ Հիմա ինչ, բարձանալու ենք շրջանայինում։ Հա։ Դե եթե հանգարս կանգնեմ, կնկարենք, եթե չէ, մեքենայից կավարտենք։ Ամիրյան փողոց։ Հա, ուրեմն հաշիվը 6.5 էր, ոչմ 7.5։ Կերանք խմեցինք, ես 5 հատ տեսակ խնկալի կերա։ Հա, ես հաշվում եմ, 1500 քո խնկալիներ։ Ախ, տենց, հա։ Այո, 1200 իմ հարիսան է։ 1500 կանաբաններ, թթուններ։ Թթուն, հա, թթուն վերցրեցինք հետներս, լավն էր։ Ու վсё, ելեն մնացածը չեմ հիշում արդեն։ Դե պանիր էր, էլ ինչ կար։ Լիմոն էր, ջուր էր։ Ջուր։ Լավ, ոշմ էլի։ Հաց։ Իրանց հացը համեղ է։ Հա, լավն է։ Բայց ստեղ տեղում էին թխում, չկար թխելու տեղ, չէ? Դե կարող է ուրիշ տեղ է։ Բոլոր դեպքերում հա է։ Ուսումնասիրել ենք, այդ գարդիրոբնի այն մյուս կողմը ինչ-որ դռներ էր, ինչ էր ընդեղ։ Չեմ մտել։ Իրանց խոհանոցներ էլ, երևի ընդեղ էլ կարող է։ Չեմ մտել ընդեղ։ Ոյ։ Ոչ։ Հրսանյա բուկետը սպիտակ են մեծը։ Հա, բայց ինչ որ ինձ խեղճացել է ընդհանուր։ Հա, այստեղ միշտ շատ լավ վարդեր էին լինում ու լավ թանկ, հիշում ես, մենք կարծեմ Ինուլի ծնունդին մի անգամ էստեղից առանք։ Ինչ տպավորվել է, հա, որպես թանկ։ Հա, ու որպես շատ գեղեցիկ վարդեր, ասես փոքրու ու ինչ-որ։ Արնո Բաբաջանյանը մութա, չէ, անջատում է մութա Անահիտ։ Անահիտ, դերձակի մոտ չմոռանանք մտնենք։ Ես էլ եմ մտածեցի։ Ո՞րն էր։ Հա, ես է։ Լավ, մի րոպե կանգառը նայեմ ու գամ։ Պիջակս էլ ստացա, բերեցի մեքենայի մեջ, կախեցի, Անահիտ ասեց, ստեղ ինչ-որ մի հատ խանութում կլինի, բայց անունը չհիշեցի խանութի, ինչ ասեց. Չէ, կոշիկի չէր։ Ինչո՞ր ես էր։ Բայց չի երևում։ Թե լուքս էր։ Լավ, եկեք զանգ տամ ուղղակի, հա։ Եկա հասա կանգար։ Վերամ միավորվեցինք, ընդեղ յոլկան նայեք, Անահիտը հավանելա։ Չէ, նենց հետաքիրա, ոնց որ էլի օդի մեջ է։ Չինք, Կողբացին անցանք, Չորենցի դպրոցը անցանք, ու մոտենում ենք Զաքյանին, նույն ճանապարհը մեքենայով, այն էլ Պանդոկը, ես կողմն էլ ուրիշ պանդոկը, Կովկասի բլինցայի հետեր, Կովկասի Գերուհին, Գերուհին, այո, աչից Շերեփ, ձախից Ջիվանի, այս դալանի մեջ, այո, ահա նայի լույսերը վառել են ժամացցով, հա արդեն լուսավորությունը այդ մի շենքի վրա կա լրիվ, այո,
տոնածառ մթության մեջ։ Դես քեր։ Լավ օդում աճը տոնածառը լինայի։ Հա, դես ոստիկաներ հեշտ մտանք։ Թե չէ պետք է զիջեինք բոլորին։ Թեքվենք ես կողմ, որ գնանք դեպի Նալբանդյան։ Բայց դես այս մասը դեռ լճի արած։ Հա, չէ արած։ Դե Փաշինյանը գործի է գալի, գնում չեն ուզում խանգարեն։ Ու Նալբանդյան փողոց դուրս եկանք, բայց այս կողմը դա լուսավորածա։ Այս մի կողմը։ Ընդեղ էլ ինչ-որ տակ գիրլանդաներ կան այս սյուների վրա, բայց չեմ հասկանում, վառվում են թե ոչ։ Առանձին ուսումնասիր են կանայ ջան, մի անհանգստացի։ Դու բարձանանք Աբովյանի զովքը, ես էլ ճանապարհին չնկարեմ։ Այստեղ չկա էլ բան նկարելու։ Հա, Սասի կողմերը կհանդիպենք։ Ես էլ ասանք Սաս, Իսահակյանը կտրենք ու տենանք ինչ ենք անում։ Ես էլ Աբովյան փողոց, Անահիտի սիրած կտորի խանութը, թե հեն մեկն էր։ Ես մեկն էր, ես հետո բացեցի։ Ես վիրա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 վիր
Այսօր մեզ բոլոր տեղերը կանգնելու այո հնարավորություն են տալի։ Չգիտեմ ինչ պատահել, բայց լավ է պատահել։ Երևի գիտեին, որ ես հիվանդ եմ։ Հա, դիմում ես գրե։ Քաղաքապետարան։ Զիջում էին։ Մնացել է էլի հարգանք պատիվ։ Մեծերի նկատմամբ։ Այո։ Ինչ է։ Պուլպուլակը։ Պուլպուլակը։ Հանել է։ Չի կարող ֆոտո։ Բաս դեր է։ Չէ, անայդ վերևն էր։ Հաստատ գիտես։ Այո։ Գնանք տեսնենք։ Չէ, ինձ դու այս ֆոտոների դիմացն էր հենց ահենը։ Ռատացա է մարդասի։ Բախեցա։ Ցայ տախյուրից զրկվել ենք։ Ես էլ են շիկառնի տեղը, որ մեզ ասելա չնկարեք, թե չէ գալիս են ստուգողները, թե ով չիմացա, ես էլ ցայտաղբյուրը։ Հագինեն խմող մարդ կար, յուր։ Ցայերը խմող են վաշը։ Դե ռուսները, որ շատացել են, հայերն էլ են խմող դարել։ Ուր ազովքա անայդ։ Զարդարել են։ Դա լուսավորված է։ Հերվում բժշկական ամալսարանն է երևում։ Շուկա է մարը։ Դա շարվել է։ Դե մենք ստեղ հրաժեշտ ենք Քեզել բարի առևտուր, Անահիտ ջան։ Դե դու լարի ծանրա։ Հա, ես վերջում կգամ։ Հայր ջան, լավ մնաք։ Ստեսցուն ձեզ։ Ստեսցուն ձեզ։ Առողջ եղեք։ Միշտ առողջ։ Եվ թող խաղաղություն տիրիմ այս աշխարհում։ Անահիտ, այդ որ ասում ենք, միշտ առողջ։ Մի հատ ականջ արա, էլի։ Հենց ասելով չի մենակ։ Ահա։ Դևեր շահերջան։ Գնացինք։ Այսօրվա օրն էլ գնաց հուշերի գիրկը։ Այո, անցյալ դարավ։
Ռուսաստանը